Ես տենց էլ չեմ կարողանում հասկանամ, դա որտեղից է ծագում եւ ինչից է գալիս։ Փոքր տղաներին հայհոյանք սովորացնելու մշակույթը։ Ասենք, որ մեկ էլ տանը հյուրեր են հավաքվում, ասենք, բանա, միջոցը ոնց որ մարդիկ նորմալ նստած շփվում են, մեկ է, արի, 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 ասա դե բանին ինչ ես ասե, տատիկին ինչ ես ասե։ Ժողովուրդ, կներեք, սա չգիտեմ նույնիսկ ինչ ասեմ։ Չգիտեմ նույնիսկ ինչ ասեմ։ Այն որ մանկասակ երեխային հայհոյանք են սովորացնում, հարգելի գործընկերներ, դա բռնություն է, դա գենդերային խնդրականություն է, դա կարծրատիպերի որոշակի պարտադրանք է։